Համով ուտելուց չես հրաժարվի, չէ։ Ախր շատ համով է։ Էս կեսն էլ քեզ, արի գնանք իրար հետ պատրաստենք։ Ախ, հաստատ դուրդ կգա։ Սոուսի համար 2 ճաշի գտալ թթվասեր, սեղանի աղ 1 թեյի գտալ, կարմիր աղացած պղպեղ 1 թեյի գտալ, կես թեյի գտալ սև աղացած պղպեղ։ Ճզմում ենք մի հատ ծխտոր, ավելացնում ենք 1 թեյի գտալ սոյայի սոուս, 1 ճաշի գտալ ձիթապտղի ձեթ, լավ խառնում ենք, հանձնացնում ենք հավի վիզը, մեջտեղից հավը կիսում ենք, անձեռոցիկով հավաքում ենք մեջի ջուրը, քամում ենք լավ, կաշին մսից առանձնացնում ենք, բայց զգուշ ենք լինում չճղենք։ Սոուսը վերցնում ենք ու լավ մաժմժում ենք իրան։ Հավը առանձին տարայի մեջ ենք դնում, սոուսը չենք թափում։ Կարտոֆիլը մեջտեղից կիսում ենք, կարտոֆիլի վրա գծեր ենք քաշում, որ տեսքը շատ սիրուն լինի։ Մի հատ էլ էս կողմից։ Սավ հոլդինգի պրոդուկտներ, որից հաճույքով օգտվում եմ ես։ Կարտոֆիլը մարինացնում ենք նույն սոուսի մեջ։ Ծննդի փաթեթավորման թաղանթով փակում ենք ու թողում ենք 30 րոպե մարինացվի։ Սավ հոլդինգը հեշտացրել է իմ աշխատանքը խոհանոցում։ Կաշին բարձրացնում ենք, կարագը դնում տակը։ Կարագը չխնայեք, լավ կդնեք։ Մի քանի կտոր էլ կարագ վրան դնեք։ Դնում ենք ջեռոց 250 աստիճան 45 րոպեից 1 ժամ։